Այսօր Փարպեցի փողոց 13 օտարակին կասերում բացվում է Fashion Milan բուտիկը կանանց համար։ Իտալական հագուստ եւ աքսեսուարներ ներմուծված անմիջապես Իտալիայից, ինչպես ամենօրյա կրման, այնպես էլ երեկոյա միջոցառումների համար եւ իհարկե տոնական գնումների համար։ Շնորհավորեմ ու մաղթեմ նրանց, որ շատ հաջողություններ ունենան ու բնական է ճաշակով ապրենք, այն մտածում եմ, որ ճաշակով մարդիկ պետք է գան։ Շնորհավորում եմ բացման առիթով, ամեն ինչ շատ գեղեցիկ է ճաշակով ու ես էլ արդեն երևի նվերքարտ կգնեմ ու արդեն կնվիրեմ մամայիս քրիկիս, որպեսզի կան այստեղից արդեն իրենց համար համապատասխան հագուստներ գնեն։ Անկեղծ ասած, ես արդեն վերևում ընտրել եմ ինձ համար մի շատ գեղեցիկ բլուզ, մոխրագույն գանգերով, շատ ոճային ջինսերով կրելու համար, եւ իհարկե Իտալիայի շունչը այնտեղ նկատվեց։ Պետք է նշեմ, որ շատ լավ է, որ նոր աշխատատեղեր ավելացան նախ, եւ երկրորդ, ոնց որ տեսա, քանակ չէր, այլ նաեւ որակ։ Շնորհավորում եմ, թանկանում եմ հաջողություններ եւ ուրախ եմ, որ մենք ունենք հնարավորություն գնել այսպիսի հագուստներ նորաբաց խանութ Fashion Milan խաչսրահից։ Ես նախապես եմ արդեն կոպիտ ասած ընտրել ինձ համար ամեն ինչը եւ ամենակարևորը կուզեմ նշել, որ ես խափված չեմ զգում խոսքը հենց բրենդի ասվածի համար։ Տարբեր ժամանակներում տարբեր բաներ եմ սիրում, լինում են պահեր, երբ ավելի հագուստի վրա եմ կենտրոնանում, լինում են պահեր աքսեսուարների։ Fashion Milan խանութը շատ հետաքրքիր է իր տեսականիով, տարբեր ոճերի բաներ կան, արդեն նկատեցի, եւ գունեղ մոդայիկ։ Շնորհավորում եմ Fashion Milan-ի բացումը, շատ ընտիր խանութ է, լավ շորեր են, ընդհանրապես իտալական շորերը շատ եմ սիրում, արդեն ընտրել եմ ինձ համար շորիկ։ Fashion Milan հագուստի սիրահարը գտնվում է Փարպեցի 13-5 տարածքում, նախատեսված է աղջիկների կանանց մայրերի համար, տարիքային սահմանափակում չունենք, այնպես որ կարող են օգտվել 18-ից տարիքային չսահմանափակեմ եւ ավելի կանայք, աղջիկներ, մայրեր, տատիկներ, աղջիկա, որ այդպես սպորտայինի մեջ, աղջիկա դասական, կանայք անգամ կան եւ սպորտային եւ դասական, բայց միանշանակ երբ որ հագնում է կինը, աղջիկը դուրս է գալիս, դրացնելու անպայման պիտի լինի այդ աքսեսուարները, դա կլինի պայուսակը, կոշիկը, թե մյուս զարդերը, անպայման պիտի կրեն եւ համապատասխան լինեն այդ ամենը։ Մեծ մոտ աքսեսուարները նույնպես իտալական են, ամբողջ իտալական այս խանութը բացված, եւ հուսով եմ որ գրախացնեմ մեր հայ աղջիկներին, հուսով եմ հայ մայրերին, ամիսը մեկ անգամ պարտադիր լինելու են, փոփոխությունները թարմացնելու ենք անպայման, այնպես չի լինելու, որ տեսնում ենք եւ վերջ, դա կլինի, ասենք, ոնց որ սովորաբար ընթոնված է տարին 2-3 անգամ, ոչ, այդպես չի լինելու, մենք շատ հաճախ ենք ունենալու փոփոխություն, մաքսիմում 1 ամիսը։ Երևան քաղաք, Փարպեցի 13, տարածքին հասցեմ գտնում է Fashion Milan օրաձևության կենտրոնը, համեցեք։